Անուվային հիմնավորված, ճիշտ է, կարծես թե հարցը կրկնվում է, բայց օրինակ որոշակի դատական նիստեր են եղել եւ որոշակի ընթացք է անցել, հա դատախազների նաեւ տրամադրվածության, դուք այդքան եւ նաեւ ձեր պաշտպանները այդքան կրկնում են, որ այստեղ քրեական գործ չկա, բայց դատախազները որքանով են կարողանում հիմնավորել նրանց, հա որքանով են կարողանում հակադարձել։ Կարծում եմ չեն կարում հիմնավորեն, ուղղակի կատարում են այն պատվերը, որն իրենց իջեցված է։ Մենք բազմիցս պնդել ենք, որ այո, մենք չենք երգում, որ մենք տվել ենք այդ որակումները օրվա իշխանություններին, դա ստացել է մեծ դերական արձագանք, ինչն էլ հանդիսացել է մեր խորին համոզման պատճառ, որպեսզի իրենց իջեցնեն այդ պատվերը, որ մեզ ազատազրկեն, եւ իրանց մտավախությունը ես սրա մասին եմ խոսել, կուզեմ կրկնել, որ իրենք իմ համոզմամբ իշխանությունները չունեն այնքան ինքնասիրություն, որ իրենց ինքնասիրությունը վիրավորվեր մեր որակումներից։ Դուք հիշում եք, որ Նիկոլ Փաշինյանը դեռ 19 թվականին խոսում էր այն մասին, որ իրեն չի վիրավորում, երբ իր հասցեին հնչում են վիրավորանքներ, իրեն չի վիրավորում, երբ իրեն թուրք են ասում, իրեն սա սկսում է անհանգստացնել եւ վիրավորել բացառապես այն ժամանակ, երբ դա ստանում է հանրային լայն դրական արձագանք։ Եվ իհարկե մենք պնդում ենք, այո, որ այն որակումները, որ մենք տվել ենք, հանդիսանում են օբյեկտիվ որակումները, բայց որևէ կերպ չեն հանդիսանում հանցագործություն քրեական, եւ սա կարծում եմ բոլորի համար ակնհայտ, բացի այդ երկու ինչ էր հանրային, չէ, վկաները ինչ են ասում, վկաները սա որ գա, մենք լսենք իրենց հաջորդ նիստին պետական վկաները, վկաների ցուցմունքը խոսում է այն մասին, որ իրենց հաճելի չէր լսել նման արտահայտություններ, ինչը շատ նորմալ է ու հասկանալի, բայց միևնույն ժամանակ իրենք չեն ունեցել այն ապրումները, որոնք հանդիսանում մեղադրամքի հիմքը, իսկ իրենք չեն ասում, մենք լսեցինք ու մեր անդորը խափանվեց, չենք կարում քնենք, գժվեցինք, վատացանք, այդպես չէ, այո, իրենք ասում են, որ կանայք են, աղջիկներ են, չգիտեմ, իրենց հաճելի չէ դա լսել, շատ նորմալ է, այսինքն մենք տալիս ենք մեդիա պրոդուկտ, որը այո, ցավոք մեզ համար, մեր օրվա իրականությունն այնպիսին է, որ շատ բարդ է նորմատիվ լեքսիկայի շրջանակներում արտահայտություններ անել օրվա իշխանություններին գնահատական տարօրինակ ժամանակ։ Այո, որոշ մարդիկ կհամարեն, որ այդ բովանդակությունը չարժե իր հետաքրքրությամբ, որպեսզի իրանք հավելյալ լսեն նաև այն որակումները, որոնք մենք տալիս ենք, բայց շատ եւ շատ տասնյակ հազարավոր մարդիկ, առնվազն այդ չասել 100 հազարավոր մարդիկ համարում են, որ այո, գուցե եւ դա հաճելի չէ այսօր լսել, բայց դա է մեր իրականությունը։ Եւ դա վկաներն են ասելու, այսինքն այն ըստե միակ մարդիկ, ովքեր այդ խնդիր են տեսնում, այդ երկու հանրային մեղադրողներն են, որոնք նույնիսկ ես մի անգամ ասացի նախորդը, մի հատ չեն գալիս հանրությանը, մի հատ հաշվետվություն տան, թե վերջի վերջո ում շահերն են իրանք պաշտպանում։ Իմ խորին վստահությունը, կարծում եմ Նարեկի եւս այնա, որ հանրային շահը իրենք այստեղ չեն պաշտպանում, դա հաստատ է։